ուժեղտը պեծ կասեց միջև իմ գալի, ես կան տունտունը չլնես։ Հացար իրանք չոտքի չի պահամ, նորմալ չի պահամ, ասենք ես մոնց ասում այդ կայլը չի հետեմ ու։ Ես չեմ ուզում իր հետ ապրե, ոգնել է։ Ինքը ուզում ազատ են։ Բաղոքսելի կով ազբաղում։ Կուդրիով, մուդրիով, հետ է։ Աղես գործի է, գալն ճաշը պատրաշ չի, շորել լվատաշ չի։ Իվերջո չի կարելի տղամարդուն ընկալել միայն կթի և լծի համար։ Որ տղամարդը կնգան չի ծեցում։ Որ կնոջը չեն ծեցում, դրանից ավելի մի բան ասեմ, այդ կնոջ հետ ոչինչ տեղի ունենա չի կարող։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր, Pan Armenian TV-ի եթերում։